Ռուսաստանի իրավապահները դադարեցրել են իրենց տարածքում գտնվող Հայաստանի քաղաքացի հանրապետական խմբակցության նախկին պատգամավոր Ռուբեն Հայրապետյանի նկատմամբ Հայաստանի իրավապահների կողմից մայիսին հայտարարված հետախուզումը։ Ազատության հետ զրույցում նրա փաստաբան Ամրամ Մակինյանն ասաց, հետախուզման դադարեցման մասին իրեն անձամբ հայտնել է Ռուսաստանում գտնվող պաշտպանյալը։ Մակինյանը, սակայն, դեռևս որևէ պաշտոնական փաստաթուղթ չունի։ Այսինքն, այնքան ակնհայտ է, որ չի կարելի հետախուզել մի մարդու, որի գտնվելու վայրը ի սկզբանե հայտնի է։ Պարզա, այդ ձևական առումով քրեադատաբարական տերմիններ, դենց գիրառելը, բարձր այդ մասին ասելը ու անընդհատ ցմկանալը, հա Ռուսաստանի իրավապահ մարմինները, այո, դադարեցրել են պարոն Հայրապետյանի նկատմամբ հետախուզում։ Ազատության հարցին, թե ինչը կարող էր Ռուսաստանի նման որոշման հիմք դառնալ, փաստաբանն արձագանքեց, դեռևս տեղեկություններ չունի։ Փաստաբանը նաև տեղյակ չէ, արդյոք իր պաշտպանյալը Ռուսաստանի դաշտության քաղաքացի է։ Ենթադրվում է, որ հենց այս պատճառով է Ռուսաստանն իր տարածքում դադարեցրել երկու տարբեր քրեական գործերով մեղադրյալ Հայրապետյանի նկատմամբ հետախուզումը։ Հիմքը ո՞րն է դադարեցման, հետախուզման դադարեցման։ Ես որևէ պաշտոնական փաստաթուղթի չեմ տիրապետում։ Իմ ձեռքի տակ դեռևս չկա, այո, որ հողում կատարեմ, այդպես պատճառով այսպես ձեռնապահ մնամ։ Իսկ դուք տեղյակ եք, որ ձեր պաշտպանյալը կարող է նաև լինել Ռուսաստանի դաշնության քաղաքացի, նման տեղեկատվություն ձեզ հայտ։ Ես ձեր հարցը չեմ կարող մեկնաբանել, քանի որ ես այդպիսի տեղեկություններ չունեմ։ Գլխավոր դատախազի խորհրդական Գոր Աբրահամյանն ազատության հարցմանն ի պատասխան ասաց, որ տեղեկություն չունեն հետախուզվող Ռուբեն Հայրապետյանի որևէ երկրի իրավապահ մարմինների կողմից հայտնաբերվելու վերաբերյալ։ Նրա նկատմամբ միջպետական հետախուզումը Ռուսաստանի դաշնության տարածքում դադարեցվելու դրա հիմքերի վերաբերյալ տվյալները ստուգման փուլում են։ Այդ հարցերի կապակցության պարզաբանումներ ստանալու նպատակով Հայաստանի գլխավոր դատախազությունը պաշտոնական հարցում է ուղարկել Ռուսաստանի գլխավոր դատախազությանը, պատասխան դեռևս չեն ստացել։ Նախկին իշխանության ներկայացուցիչը մեղադրվում է իր նախկին աշխատակցին ֆիզիկական ուժեղ ցավ կամ հոգեկան ուժեղ տարապանք պատճառելու, ազատությունից ապօրինի զրկելու, ինչպես նաև ինքնիրավչության համար։ Ըստ քրեական մյուս գործի էլ 800 միլիոն դրամ արժողության փողակտորը 2014-ին Երևանի քաղաքապետարանի հայտարարած աճուրդում ավելի քան 169 միլիոն դրամով գնել են Հայրապետյանի հետ փող կապակցված անձինք, ինչից հետո էլ այն ձևական նվիրատվություններով բաժին է հասել Հայրապետյանի ընտանիքի անդամներին։ Ռուսաստանի դաշնության մայրաքաղաք Հայրապետյանը մեկնել էր բուժման 4 ամիս առաջ, մարտին։ Փաստաբանը այն ժամանակ պնդում էր, թե նա պատրաստ էր վերադառնալ Հայաստան, սակայն կորոնավիրուսի պայմաններում, երբ թռիչքներ չկային, Հայրապետյանի վերադարձը դժվար էր կազմակերպել։ Սրան հետևել էր Ռուսաստանում Հայաստանի դեսպանատան պատրաստակամությունը աջակցել Հայրապետյանին վերադառնալ հայրենիք, բայց հետո էլ փաստաբանը հայտարարեց, թե բուժման նպատակով Ռուսաստան մեկնած Հայրապետյանի բժիշկը կորոնավիրուսի պատճառով նրան հորդորել է ռիսկի չդիմել։ Ազատության հետ զրույցում փաստաբան Ամրամ Մակինյանը կրկին պնդեց, պաշտպանյալին առնչվող քրեական գործերն անհիմն են ու հետապնդման նպատակ ունեն։ Սկսեցին տենց արշավ պարոն Հայրապետյանի նկատմամբ, դրանք հանգեցրեցին նրա, որ հարուցեցին մի քանի քրեական գործեր, որոնք քրեական գործ լինելու հետ այնքան աղերս ունեն, ինչքան որ դրանք գրված են թղթի վրա։ Դրանց իրավական տեսանկյունից շատ ազնիվ լինում, հա, կշիռը, ես դրա համար, որ դրանք ոչ այլ ինչ են, քան Ռուբեն Հայրապետյանի համար արհեստական խոչընդոտներ ստեղծելու ինչ-որ պատանք, որոնք անկեղծ պատրանքի շեմը չի հաղթարում։ Ռուսաստանում գտնվող ու քրեական գործերով անցնող նախկին պաշտոնյաներին հայաստանյան իրավապահներին չհանձնելու դեպքեր վերջին 2 տարում էլի են եղել։ Ավելի վաղ Ռուսաստանը հրաժարվել է Հայաստանին հանձնել մարտի 1-ի գործով սահմանադրական կարգը տապալելու համար մեղադրվող պաշտպանության նախկին նախարար Միքայել Հարությունյանին։ Վերջինս պարզվեց Ռուսաստանի քաղաքացի է եւ ռազմավարական դաշնակից Հայաստանին մերժելու պատճառը հենց դա էր։ Ռուսաստանը նաեւ չի վերադարձրել մարտի 1-ի գործով ապացույցները կեղծելու համար մեղադրվող քնչական խմբի նախկին ղեկավար Վահագն Հարությունյանին, պատճառաբանելով, թե Ռուսաստանի դաշնության օրենսդրությամբ Հարությունյանին մեղսագրվող արարքի վաղեմության ժամկետն անցել է։ Ռուսաստանը մերժեց նաև Հայաստան արտահանձնել ԴՀԿ նախկին պետ, նախկին պատգամավոր Միհրան Ողոսյանին, պատճառաբանելով, թե իրավական օգնություն ցույց տալու խնդրանքը կարող է մերժվել, եթե նման օգնության ցուցաբերումը կարող է վնաս պատճառել իր ինքնիշխանությանը կամ անվտանգությանը կամ էլ հակասել իր օրենսդրությանը։ Հայտնի է, որ նախկին իշխանության մի քանի այլ ներկայացուցիչներ, որոնք Հայաստանում մեղադրյալի կարգավիճակ ունեն, գտնվում են Ռուսաստանի դաշնությունում։